բարև ձեզ սիրելի ռադիոլսողներ, նաև ռադիոյի կայքում, յուտյուբյան ալիքում, մեզ հետ եվողներ, այսօր ձեզ ներկայացնելու են ես ներ կասի ժամանակակից մի մասնագիտություն, թե որն է այդ մասնագիտությունը, նախ լսենք իմ գործընկեր Իزابելա Գրիգորյանին։ Կախարդական մասնագիտությունը ռադիոլոգիան։ Միթե կախարդանք չէ առանց վիրահատական կտրվածքների թափանցել մարմնին ու կատարել հետազոտություններ ախտորոշելով հիվանդությունը։ Ռադիոլոգիան բժշկության ամենաարագ զարգացող ոլորտներից է։ Լայնորեն կիրառվում է մարմնի օրգանների եւ համակարգերի opatկերների ուսումնասիրության, հիվանդությունների ախտորոշման եւ բուժման ժամանակ։ Այն պահանջում է առավելագույն մասնագիտական գիտելիքներ, ծայրաստիճան պատասխանատվություն եւ ուշադրություն, բերլուցական հմտություններ, վարիերեւ կայություն, գիտական եւ վերլուծական մեթդ, անընդհատ կատարելագործում ու վերապատրաստում եւ որ ամենակարևորն է, այն ճափհասած օկտակար մասնագիտությունն է, որը հնարավորություն է տալիս ֆրկելու կյանքեր, հիվանդություններն ամենավաղ փուլերում ախտորոշելով։ Ճառագայթային ախտորոշումը կամ ռադիոլոգիան մարդու մարմնի օրգանների եւ համակարգերի ուսումնասիրությունն է, որเปծ բժշկության բազին գույություն ունի 1895 թվականից, երբ เยอรմանացի ֆիզիկոս Վիլհեյմ Կոնրադ Ռենտգենը հայտնաբերեց մարդկանը մինչ այդ անհայտ ճառագայթ հայտները, որոնք հետագայում կոճվեցին նրա անունով։ Ի դեպ հայազգի բազմաթիվ գիտնականներ, բժիշկներ անընդհատելի մեծ ավանդուն են այս ոլորտում։ Հայազգի աշխարհարչակ Գյուտարա Ռեյմոն Դամադյանն է հայտնagorցել մագնիսական ռեզոնանսային պատկերի ախտորոշման սարքը, բժշկության մեջ հեղաշրջում կատարելով։ Վերջին ժամանակահատվածում բժշկական նորարարությունների եւ զարգացման գլխավոր պատասխանատուններն ինտերվենցիոն ռադիոլոգներն են։ Սա մասնագիտությունը, որտեղ համատեղված են ախտորոշումն ու բուժումը։ Իմ Զրուցակիցը Ռադիոլոգների Հայկական Աссоցիացիայի նախագահ, բժշկական գիտությունների թեկնածու Նաիրի բժշկական կենտրոնի ախտորոշման կլինիկայի ղեկավար Կոստան Գալումյանն է, բարձր զբարուն Գալումյանը։ Բայց ես ինչո՞ւ եя ասում, չնայած ասում եմ այս ռենգենը 1895 թվականից բաց է ձեր ապրել եմ խորթային միությունում եւ հետո ասենք ռադիոլոգ այդ տերմինը չկա ընդհանրապես եւ կարծես ասենք վերջերս գուցե մի 10-15 տարի է որ մենք այդ տերմինը ասենք լսել ենք այսպես ասեմ եւ երեւի ռադիոլոգը այն ռենգեն ապարատով այդ ազոտող բժշկից երեւի տարբերվում է, չէ, եւ երեւի շատ որ այս տերմինը կա, այդպես չի Աخبارը ձեր, շնորհակալ եմ շատ հրավերի համար, շատ մեծ ինձ համար հաճույք է, հյուրն կալվել ձեր տավարում։ Անթանուր արմամբ գլոբալ արմով ճիշտ եք, բայց Ա, դա նախ դրոցների տարբերությունն է, որտեղ խորթային, ինչպես դուք նշեցիք, այս ժամանակաշրջանում հիմնականում ընդտմածը ռենգենաբանություն տերմինը այսինքն ռադիոլոգիան դա ավելի արևմտյան տերմինալոգիա եւ դա օգտագործվում հիմնականում արևմտյան արև բժշկության մեջ այսինքն խորթային հետ խորթային երկրներում օրինակ նու Հայաստանը, Վրաստանը, Ռուսաստանը ավակսերնդի մոտ շատերի մոտ ընդտմած է ռենգենաբան այսինքն հինգինոլոգ ռուսերեն ասվածը բայց նույն ռադիոլոգները արևմտյան աշխարհում եւ նույն ռենգենաբանները այսպես ասած խորթային միության երկրներում աշխատում են այն ժամանակվա գրեթե նույն սարկավորները այսքան որպես այդպեսին հիմքը լրիվ նույնն նույն, ումակի դա տերմիների հետ կապված է այո տարբերությունը հիմնականում դրանում է հիմնված Իսկ ինչի համար որովհետեւ արդեն ու գախնիկ չէ, մեր երկրները բոլորը անկախացան, այսպես ասած, սկսեցին ավելի շերտ հարաբերություններ ունենային արևմտյան աշխարհի հետ։ Այս պարագայում հիմնականում ավելի շատ եվրոպական երկրների հետ եւ ոչ միայն ռենգենաբանությունը, դարձավ ռադիոլոգիա, լի շատ-շատ դանդաղ սկսաց ունի ինչպես նշվեց դա հանդիսանում է նու ռադիոլոգիան ինքն է հանդիսանում է բավականին բժշկության մեջ բավական երիտասարդ մասնագիտություն ու 10-ը երիտասարդ մասնագիտությունների շարքին եւ ամենապրոգրեսիվ ճյուղերից մեկն է որովհետեւ ծերտ համագործակցում է այսպես ասած ինովացիոն տեխնոլոգիաների հետ եւ ինչպես գիտենք դա գախնիկ չէ 21-րդ դարը դա ինովացիոն տեխնոլոգիաների դարաշրջան է եւ տեխնոլոգիաների զարգացմանը զուգահեռ նաեւ ֆրադիոլոգիան է ապրում իր զարգացումը, կարելի է ասել բավականին թռչկաձև աճով։ Եթե մենք աղբդատենք ժամանակակար շրջանների, կարելի է ասել մինչև 90-ական թվականները մենք մոտ բժշկության մեջ հիմնականում հայտնի էր, ну, խորթային դնյությունում, հայտնի էր հիմնականում սովորական ռենգեն սարքավորումները, որը որ հետազոտում են հիմնականտեղ ժորթի մեջ ընդտուված ակրծկավանդակ, ասենք ֆլուորոգրաֆիան է, դա էլի ռենգենաբանության էլի առանձին ճյուղ է, եւ ուլտրաձայնային հետազոտությունն է։ Արդեն 80-ական թվականներից սկսված, արդեն սկսած ներդրվել կայլայն համակարգչային տոմոգրաֆները, որը որ, որ կատարելա գործված ռենգեն սարկավորում է, այսինքն որը պիսի կարողանանք բաղդատենք եւ պատկերացնենք, համակակչային տոմոգրաֆիան նույն օգտագործում են այնտեղ ֆիզիկա նույն ռենգենյան ճառագայթներն են։ Միակի որ պիսի հանրամաճելի դահնճի, դեղ օգտագործում է երաճապ պատկերների միջոցով է դրվում ախտորոշում, այսինքն կատարել ճառագայթը ներթափանցելով օրգանիզմ, դու կարողանois համակարգչային սարքի միջոցով, հատուկ ծրագրերով ռեկոնստրուկցիաներ կատարել եւ տեսնել տվյալ ստրուկտուրան ераչա բարդության մեջ։ Ինչ որ հնարավոր չէ ռենգեն պատկերների վրա, այսինքն դասական ռենգեն հետազոտությունների ժամանակ եհ եւ երիտես թե ավելի մանրամասն ենք ռենգենաբանությունը, որովհետեւ աս աս ասենք, ռադիոլոգիայի ոլորտը ինքը իր մեջ ներառում ներ է տարբեր ուղղություններ։ Ну Ու հիմնականը դա առօրյա բաժնի դա ռենգենաբանությունն է, որտեղ դեպքական ռենգենյան ճառագայթներն այսինքն դա սովորական դասական ռենգեն եւ համակարգչային տոմոգրաֆիան։ Ուltrаձայնային հետազոտությունը, որը որ էլի line spectrum-ը իր մեջ ընդգրկում, նաեւ ասենք ավելի շատ տարածվածը սոնոգրաֆիա, ժողովրդի մեջ որ որը լի տարբեր օրգան համակարգեր, տարբեր, ասենք, այդ ազոտությունների եւ հարցադրումների պատասխանով մագնիտարեզոնանսային տոմոգրաֆիան, որը որ հանդիսվում է ոչ ճառագայթային ազոտման մեթոդ, այ շատ կարեւոր է նշել, որտեղ մարդկաց մեջ թուրք ըմբռնում կա, որ այնտեղ էլ ճառագայթներ կան, այնտեղ ֆիզիկան լրիվ ամբողջությամբ ուրիշ է, այս կը մագնիսական դաշտի օգտարուննե օգտագործում, որը բիսի հանրամաճելի ինչի։ Եվ այս մագնարեզոնանսը դա նույն MRT-ն է, նույն ЯMR-ն է։ Ինչ են շատերը, մի մասը նա քանի որ יամերը բացում է יադերնո մագնիտների իզանանս, יադերնի բարը, այսինքն միջուկայինը բարը մարդկանց շատ վանում էր։ Կարծում եմ որ դա ինքը կարող է օրգանիզմին վնաս պատճառել։ Նու միջազգային ընդունված որ MRT հասկացողությունը, այսինքն մագնետիզացիա մագնեդիզանասն է տոմոգրաֆիա, որը որ շատ ավելի հանրամաճիլ է հնչում եւ չէ վանում իրեն պացիենտներին հետազոտությունից եւ նույնպես ելի զարգացող ճյուղերից մեկն է դա ռադիոիզոտոպան դիագնոստիկան, որը ներառվում է ելի ռադիոլոգիայի մեջ, այսինքն դա որպեսի հանրամաճելի հնչի, այսինքն իզոտոպներն են օգտագործվում, ժողովրդի մեջ ընդթումած կամ լսված կնի սինտիգրաֆիան է, դա ամենապրիմիտիվ մեթոդն է, ու պեծկանն է, որը որ այսօրվա դրությամբ նույն զարգացած ճյուղերից մեկն է, որը որ եւ բոլոր այս ծառայությունը ինչ որ նշեցի Հայաստանի հանրապետությունում գործում է։ Բոլորը, բոլորը գործում, գործում են, այո, մենք բոլոր ծառայություններն ունենք, ունենք նաև բավականին զարգացած ծառայություններ, որոնցով որ մենք կարող ենք նաև ինչու՞ չէ, համեմատվել արեմացյան զարգացած երկրների հետ։ Սարկավորումների առումով կարող եմ միանշանակ վստահ ասել, որ մենք չենք զիջում արեմացյան խոշորագույն կլինիկաներին, որտեղ որ ասենք այդ իփարս մեր առողջապահության կազմակերպիչների եւ գլխավոր բժիշկների իրանք փորձում են քայլեն կոնկրետ բշկության այդ մասին, արեմատյան բշկության այդ մասին հավասար եւ սարկավորումները, որոնք որ կան արեմատյան կլինիկաներում, նույնը ներադրվում նաեւ Հայաստանի հանրապետության կլինիկաներում ու այս լավ դրությամբ, եթե 10 տարի առաջ վրա համեմատության մեջ վերցնել, որ Հայաստանի Հանրապետությունում մենակ Երևան քաղաքում ու խոշոր կլինիկաներում, կարելի ասել մոտ 5 կլինիկայում էր դրված նորագույն սարքավորումներ, կոնկրետ համակարգչային բազմակայլ համակարգչային տոմոգրաֆների mass-ով։ Այսօր գրեթե բոլոր կլինիկաներում չկա հայակ, Երևան քաղաքում կլինիկա, որտեղ որ ինքը ունենա կոնկրետ համակարգչային տոմոգրաֆ եւ արդեն սկսել են մարզերում, որը որ շատ կalmնյա այ ինչն է հետարգից որ արդյոք է ախտորոշման հարցում երևի արդեն այլ երկիր չգիտեմ souverabar Գերմանիային ավելի հաճախ գնում բայց երևի ախտորոշման հարցում այլ կարիք չկա չէ երևի Հայաստանը մեր հնարավոր է Միան նշանակ իմ անձնական կարծիքնա որ կարիք չկա։ Ну, բացատրությունը սա, նախ ինչպես նշեցինք, ինովացիոն տեխնոլոգիաներ են։ Այսինքն դու հետազոտությունը ստեղ անցնելով կարող ես այսօր 21-րդ դարում շատ արագ ինտերնետի միջոցով ամբողջ ինֆորմացիան падկերն է տեսանց, քան որ ասենք համակարգ չայն տոմոգրաֆը, ընդամենը ռադիոլոգյան դա մենք վերջնա արդյունք ստանում ենք պատկերներ, որի հիմնար վրա դրվում է ախտորոշումը։ Կարող ես այդ նույն պատկերները ուղարկել ցանկացած երկիր, այսինքն մոտարապես մաքսիմում 10 րոպեում ցանկացած երկրում, ցանկացած կլինիկայում կարող են քո պատկերները տեսնել եւ նու կարծիք հայտնել տվյալ պատկերների արդյունքում ստացված ախտորոշման մասին ժամանակին մի քիչ otherapiumը կար այն արվում, դու ցենս ասեմ, թերացումըլ դա չէր, այլ հագեցվածության տեսակյունից։ Բայց 2006 թվականից, երբ որ ներդրվեց առաջին համակարգչային տոմոգրաֆը, բազմակայլային մուլտիսպիրալ, ռուսերեն կոչված անգիոգրաֆիկ ռեժիմով, որը ի դեպ ยุโรպայում կոնկրետ իր սերընդի մեջ 4-րդ ապարատներ գնված Հայաստանում։ Պատկերացրեք, ասենք ամբողջ Եվրոպայում ինքը 4-րդն է։ Այսինքն Եվրոպայում կլինիկաներ կան, ընդհանրապես այդ ապարատը ունեն։ Դա մեծ edge-ից համակակցային տոմոգրաֆիա զարգացման տեսանկյունից։ Իսկ ներկա պահին կոնկրետ մեր կենտրոնում, ասենք Լավագույններ, Լավագույն ցարկանը ոչ մեն մեր եմ կրկնում, Երևանի առաջատար բոլոր կենտրոններում մաքսիմում 1-ից 2 տարվա արտադրության համակակցային տոմոգրաֆներ են դրած, որը որ դուք կարող եք մենակ գտնել Լավագույն կ ուльтраզայնի մասով չէք ասում։ Եթե անկիր է, պարոն Գալոմյան, վերջի վերջում մեր բժշկական հաստատությունների ես ողջան ճնշող մեծ ամասնությունը, ասենք, պետական չեն, չէ՞, այս մասնավոր են։ Այո։ Հիմա այդ ներդրումները, ներդրումները երևի անում են մասնավոր անձինք, որովհետև ես երբեմն նայում են, ասենք, Հայաստանի նվիրեցին կամ ինչ որ տվեցին այդ հարաբերությունը ո՞նց է լինում Նवी, նվիրում են Հայաստանին բայց այդ գործում է մասնավոր չէ ինչ որ զանարկություն ու դեռ ոչ էլ ասենց հա, հա, ասեմ մասնավոր կենտրոններում նվիրատվություն որպես այդպիսի նվիրատվություն տրված սարքավորումներ գրեթե չկան վերջի տասնամյակի մասին ախոսքը գնում որովհետեւ իհարկե նվիրատվությունը շատ հաճելի է ինչու՞ չէ վայե հոգսն է թեթևացնում շատ բժշկական կենտրոնների, բայց ամենայն դեպս ոչ միշտ են կոնկրետ նորագույն սարքավորումների մասին խոսքը գնում։ Ու այդ բaragայում բժշկական կենտրոնների մեծ մասը, որոնք որ ինչպես յուրական ճուր Այդ параգայը բնականաբար դիմելությունը շատ ավելի շատ կլինի։ Քանի որ մասնակիցները շատ դինում են։ Չէ, կենտրոնների մեծ մասն էլ իրանք բնականաբար բժշկական յուրաքանչյուր բնական, կենտրոն ինքն էլ ավելի մասնավոր սեկտորի վրա է հիմնված։ Ու եթե դու չես ապահովում կոպիտտասած լավ ռակ, լավ սարքավորումով, այդ параգայը դու բնականաբար մրցոնակ չես լինում ու բյուրական չոր սեփականատեր բժշկական կենտրոնի ես ես խոսքը վերաբերվում մասնավոր կենտրոնների մասին բնականաբար ցկում են դրան որպիսի կարողանան այդ բացը լրացնել ու հավատացեք բավականին է արթարացված է ու մենք մի քանի քայլ առաջ ենք հետ սովետական երկրներից, որտեղ մենք շատ ավելի շուտ սկսեցինք մասնավոր բժշկությունը, եթե ես չեմ սխալվում, 94 թվականից էլ, երբ որտենս բուռն գնաց մասնավորեցումը, որտեղ պետությունը, պետական հիմնա այս կը պետությունը չէր կարող առողջապահությունը ամբողջությամբ ապահել պետական սպասարկման, պետական բյուջեի սպասարկման հони վրա ու դուք էլ հաճախելով տարբեր բժական հաստատություններ, այսօր կարող եք տեսնել, որ առանց համեմատապես պետական եւ ոչ պետական ու նույնը եվրոպայում նույնն էլ ամերիկայում։ Ինչ-ն է, է, է մոդել, կա պետական սեկտոր, որոնք որ հանրային, այսպես ասած, ապահովագրություն պետ պատվեր է, երեւի սեկտորը սխալը ասել, պետ պատվերով, նաեւ ծավալն է սпасարկուն։ Նույնն էլ եվրոպայում գոյություն ունի, այսինքն ապահովագրությունն է, դա իրաց մոտ կոճման ինքնուր պետական ապահովագրություն, պետական ապահովագրության ապացենտները բնականա, իրանք հիմնականը սпасարկում են թե պետական, պետ, թե համալսարանական կլինիկաներում, որոնք իրենց հագեցված և իրենց ասենց ասեմ մոտեցումների առումով շատ զիջում են մասնավոր կլինիկաներին այսքան ամբողջ աշխարհuma դա տենց ոչ մեն մնակ Հայաստանում բնական որովհետեւ ելեմ կրկնում մասնավոր սեկտորը բնականա ինքը ներդրումներ է անում որը որսի կարողանա այսպես ասած պացիենտների ներգրավի դեպի իրեն ես ինչու էի շեշտեցի որտեւ ձեր բայց եթե սպարակայում եល ես իհարկե այ մենք զրուցում ենք բոլոր մասնագիտությունները այնպես չի որ ասենք համասարան ավարտեցին դրան մասնագետ ու պիտի աշխատեն առանձ զարգանալու բայց այս ծեր ամ ռադիոլոգ է իսկական բժիշկ է ոչ թե բժիշկ է որովհետեւ իր մասնագիտությունից ելնելով գրեթե շփվում է բոլոր ուղությունների հետ բժշկագիտության։ Բայց դինթերապևտ է, էլի։ Հա, հինթերապևտ է, բայց ի լրացումը ես ուզում եի ամենակարևորը շեշտել, որ մենք չմորանանք, այստեղ ասենք ամենակարևորը դա պացիենտի առողջությունն է, որովհետեւ պացիենտը կոնկրետ կարիք ունի ճիշտ ախտորոշման։ Ույետը մենք վերցնենք հանրագումարի մեջ հերանանք հիմնականում թվերից գումարներից։ Այսով դրությամբ ճիշտ ախտորոշման параգայն դու շատ ավելի շատ ես խնայում։ Քանի որ ժամանակին ճանաչնալով տվյալ սարկավորումները դու պետքաներ բազմաթիվ տարբեր տիպի հետազոտություններ, լաբորատոր, կլինիկական, ասենք ու բացի դրանից կլինիկիստները, ասենք տարբեր տիպի միջոցառումներ կատար վերջնական ախտորոշման գալու համար։ Իսկ հիմա դու ամառ առաջին կրճատում ես ժամանակը համար երկրորդ մոտեցնում ես ախտորոշումը գրեթե 100% է եւ ինչպես ի՞նչ կարճամետրաժ է խոսքի մեջ հնչեց, իրականում ռադիոլոգիան դա աուտոպսիա մարդու կենտանության նորոգ։ Ժամանակին բնական աուտոպսիան կատարելուց արդյունքում նոր տեսնում են ասենք ախտորոշումները կարողանալ նորիման։ բայց այս պարագայում դու կենտանության նորոգ ես կարողանում դա դնես։ Այսքան իր էֆեկտիվությունը շատ ավելի մեծ է։ Կան այն կատարած ծախսը, ա, որը որ կատարու, փաստացի դու չունենալով համակակցեն տոմոգրաֆիա, դու կամ MRI, ասած MRI տոմոգրաֆիա կամ ժամանակակից ռենգեն կամ ուլտրաձայնային սարքառում, քո կլինիկան տուժում է։ Իսկ դու չես կարողանում բարձր որակով բժշկություն ապահովես, որովհետև ինքը դա պացիենտին բուժելու մի գործիքա։ Եթե դա բացակայում է այսօրվա դրությամբ բժշկություն կարելի է ասել չի կարելի կազմակերպել։ Հիմա Հայաստանում ռադիոլոգների, ասենք, պահանջ կա թե չէ։ Ռադիոլոգների պահանջ միշտ կա, որովհետեւ ծածում են բազմաթիվ նոր բժշկական կենտրոններ ու ինչպես եւ նշեցի, բժշկական կենտրոնները առանց ռադիոլոգիական ծառայության գրեթե չկան դիպի։ Բնականաբար կենտրոնների ծացման հետ միասին ռադիոլոգյան հնարավորություն որ Հերավարել դու կարող ես այդ աշխատանքը կատարել առանց ֆիզիկական ներկայությամ քտնվելով այսքան տեխնիկները, որոնք որ հիմնական գործիք է տաշխատող մասնագետներն են, կատարելով ասենք սկանավորումները, ապակեներ ստանալով կարող են ասենք հիմիկա ժամանակակից մեթոդներով արկել ու կարող ես ախտորոշումը դնես։ Բայց ամենայն դեպս երբեք սարկավորումները մարդկանց չեն փոխարինի, որովհետև կան դեպքեր, երբ որ դու պետքա տեղում կարողանաս որոշումը ընդունես, ոչ բոլոր դեպքերն են ստանդարտ ու բացի դրանից միշտ է կոնտակտը հիվանդների հետ, այսինքն էստեղ ես, քննի ինչո՞ւնա կանում։ Երբ որ դու ունենում ես անամնեզը, կարողանում ես շփվես, դու ավելի շատ ես կարողանում դիֆերենսես եւ ճիշտ ախտորոշմանը գաս։ Ոষ্ঠթե մեխանիկական ուղղակի աշխատանք կատարելով ուղղակի կարթաշ պատկերներ ասես, սա սրաննա նման սա սրաննա, այսինքն երբևիցե, ինչքան էլ բժշկությունն ու ինչքան էլ տեխնոլոգիաները զարգանան, իրանք երբեք մարդկային շփումը մեր բժշկության մեջ կոչված անամնեզին, այսինքն հիվանդի պատմությունը երբեք ամ գալնեմ ո բժշկական համասարանի այդ կապունեն դե ինչ առում ունեմ ասում որ ասենք այն երիտասարդները որ մենք այս մասնագիտությունը չէ կոչում մա, աօրթուն որ մեզ լսում են եւ ուզում են կողնորոշվել ու ուզում են բժիշկ դառնալ նաեւ ընտրել ասենք օլևեճուղ ասենք եթե ուզում են ռադիոլոգ դառնալ ինչպես է ասենք նրանք են սկզբից են դիմում ասենք բժշկական համասարան ռադիոլոգի մասնագիտությամ թե չեն դիմում ասենք ընդհանուր են դիմում հետո են դառնում այ ինչպես է դա Ահա ուրեմն կապը բժշկական համալսարան, ես հանդես եամ ռադիոլոգիայի ուրեմն ամբիոնում դասախոս։ ըհը ուրեմն բժշկագիտության յուրաքանչյուր դա արդեն օrdinatorana, երբ որ դու ընտրում ես ավարտելուց հետո, այսինքն ավարտելուց հետո դու ստանում ես բժշկի կոչում, բայց ներ մասնագիտացումը արդեն դու ընտրում ես յուրովի։ Ժամանակին դա բալային համակարգ էր սովետական միության ժամանակ, հիմա մի քիչ շատ ավելի ազատականացված ը դեմոկրատա, դու կարող ես ընտրես ըստ քո նախասիրության ու այն, այն ոլորտը, որտեղ դու ես տեսնում ես։ Ռադիոլոգիան կոնկրետ 2 տարի է Հայաստանի Հանրապետության որը ըստ ինձ բավականին քիչ տարի։ Այո, 8 տարի է ընդհանուր ռադիոլոգ դառնալու համար, բայց դե գիտե՞ք ոնց է, բժիշկ դառնում են ոչ թե ինչ-որ ժամանակը հատվածում, այլ դու բժիշկ դառնում ես ամբողջ կյանքի ընթացքում, որովհետև դա ուղակի ես ինձ եմ համարում, դա քեզ տալիս է ուղակի հնարավորություն, որ դու այդ ոլորտում իրավաբանական տեսանկյունից գործես, աշխատես։ Բայց մասնագիտություն դու ձեր քեզ বেরում քո սեփական անձնական պրակտիկ աշխատանքի ժամանակ։ Ու ոնց որ շատ բժիշկներ նշում են, չէ՞, որ ասում են կոնյակի հինն է շատ լավ, նույնն էլ բժշկի հինն է շատ լավ, որովհետեւ ինքը կարողանում է հավակի ամբողջ իր կյանքի ընթացքը եւ իր գործընկերների փորձ եւ իր սեփական փորձը։ Նոր դրանից հետո կարողան ինքը իրեն կոճել, որպես այդպիսի բժիշկ, որ եթե բժշկությունը ոչ մի այն, ասկա մեխանիկական աշխատանք է, դա հոկեբանական մեծ ասպեկտ ունի։ Հիսо պատճառն է, որ ոնց որ հերացին ասում է բուժի խոսքով ոչ թե դեղով, եթե հնարավորությունը կա։

Եվրոպայում ռադիոլոգյան 4 տարի է, օրինակ Ֆրանսիայում 5 տարի է, Գերմանիայում 4 տարի է։ Ինչ արմով, որով է ու բացի դրանից ես 10 տարի եմ։ Այո։ Բացի դրանից Իրանց մոտ նաև դա համարվում է երկրորդ մասնագիտացում։ Այսինքն դու պետքա թերապևտիկ մի մասնագիտություն ունենաս, ենթադրենք թերապևտ, ընտանեկան կամ կարդիոլոգ կամ գաստրոենտերոլոգ, նոր դա հենց հետո կարող ես նաև ռադիոլոգիա վերապատրաստես որպես այդպես։ Ինչի համար, որտեղ ոնց որ նշացինք, ինքը շատ պատասխանատու ոլոր բացի դրանից, չսխալվես, հա, չսխալվես, որոշում անես։ Հա, եւ չսխալվես, եւ բացի դրանից էլ ինքը զարգացմանը զուգեր, ոնց որ նշեցի, տեսեք, քանի դիսցիպլինաներա ինքը իր մեջ ներառում։ Դու պետքա կարող ես ժամանակ ունենաս այդ բոլոր դիսցիպլինաները ուսումնասիրես։ Մեկ է դուգության բազմատի աշխատանքներն էլ, դա պետքա բժշկական համսանիտ։ Եվ առողջապահության նախարարության էլ։ Եվ ես նաեւ ռադիոներ հայկական ասոցիացիայի նախագահ եւ մենք եվրոպական ասոցիացիայի լիարժեք անդամ ենք միտը 5 տարի եվրոպական հայաստանի տարիներ եվրոպական ռադիոլոգիայի ուրեմն կոնգրեսում դա շատ մեծ պատիվ էր մեծ պատիվ 1-ը ձեռվելա ռուսաստանին մենք շատ ծերթ հարաբերություններ ունենք ու հիմնական մեր նպատակը որ պիսի կարողանանք մենք մտотеցնենք հայկական ռադիոլոգիան եվրոպական ռադիոլոգիային ուսուցման տեսանկյունից ու կարծում եմ դրա արդյունքում մենք չենք ունենա մեծ քանակությամբ ավարտած ռադիոլոգներ որտեղ իմ այսօրվա դրությամբ ամենա populaire ժողերից մեկն է մարա դիոլոգյան։ Եվ բացի դրան դրած բացի դրանից կունենանք բարձր կվալիֆիկացիա ունեցող արդեն մասնագետներ։ Այդ պարագայում բժշկական կենտրոններին եւս 2-3 կամ 4 տարի պետք չի լինի տեղում պատրաստել մասնագետներին, որովհետեւ իրենք ունենան արդեն ավելի վերջնական ռադիոլոգներ, որոնք կարողանան գոնե մինիմալ իրենք Իսկ այ հետարքիրա ինչպես է ընթովաց։ Հիմա պիտի բժշկական համասարան այդ բոլոր սարքերը ունենա, որ ասենք պատրաստուեն նաև, չգիտեմ, այդ հիվաններն ունենք, չի համասարաններում էլ ընդունված է, որ նաև այդ ծառայություններն են մասնակ մասնակցում։ թե այդ թե պրակտիկայի առումով պիտի գնան այլ հաստատություններ, այ մեծմոտ ինչպես է այդ առումը։ Մեծմոտ շատ խելացի ձևով է կազմակերպված, ինչ առումով նախ բժշկական համալսարանը ոչ միայն որի ունի վրայ շենքն է, որտեղ որ մենք վեց տալի ուսանում ենք, նաև կան համալսարանական կլինիկաներ, որոնց որ այս լրվادرության բավականին ագեցած են։ Ну, ռադիոլոգիայի մասով ագեցած են, դա Միքայելյանն է, դա առաջի համալսարանական կլինիկանն է, որտեղ կան շատ խոստումնալից եւ շատ բարձր արժեք ունեցող մասնագետներ եւ սարկավորումներ, ագեցած են գրեթե ամեն ինչով։ Բայց Ա, ուսանողների ցավը մոտարապես թվերը ես կարողա սխալվեմ, դա բժշկական համալսանը ավելի ճիշտ գասի, ռադիոլոգիա ամբյոնը մոտարապես 70-ից 80 տարեկան ավարտում շատ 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 մեծ տիվան շատ մեծ տիվա ու այդ պարագայում պատկերացեք այդ մնականա 1 2 կամ 3 կաբինետում ռադիոլոգիա կամ կենտրոն չեն կարող հիմա կոպիտը ասած բժշկական համալսարանը ոնց որի ժամանակին բոլոր մասնագիտությունների mass-ով ինքը ունի պայմանագրեր տարբեր բժշկական կենտրոնների հետ եւ մասնավոր եւ պետական որտեղ կան ռադիոգներ ունակ ես պարագամ ես նայր բժշկական կենտրոնի Ռադիոլոգ եմ, ես Հանձնահատուկ Պետական Բժշկական Համակրանի Ռադիոլոգիական Բաժախոս։ Մենք ունենք ուսանողներ, որոնք որ օrdինատորներ, որոնք որ հաճախում են մեր կենտրոնն և ուսանում են մեր կենտրոնում։ Իսկ այսքան իրանք լավը ի՞նչն է, իրանք բոլ տարբեր կենտրոններ, տարբեր ցիկլներ, այսքան բաժնավածա տարբեր դասաժամերի, աիցելելով նաև տվյալ կենտրոնների մոտեցումներին, տվյալ կենտրոնների այո, աշխատանքին են ցանոթանում, ընդհանուր առմամբ ապահերացում կազմելով, որովհետեւ բնականա յուրաքանչյուր կենտրոն ինչ որ չափ նայ եւ իր փորձունի։ Պարզ է, ընդհանրականը նույնն է, բայց ավելի անհատական մոտեցումներն են տարբեր, եւ այդ արդյունքում ինքնակ ընդհանուր ապահերացում ենք կազմում եւ բժշկական կենտրոն ու եւ հագեցված եւ տարբեր ապարատների հետ են փորձում սարքավորումները ցանոթանալ եւ տարբեր մոտեցումների հետ։ Հիմնականում այդ ծսկզբունքով է կազմակերպում եվրոպայում մի քիչ ավելի ուրիզեվա որտեւ եվրոպայում ցենց հասկացողություն կա երբ որ բշկական կենտրոններն են իրանք վերցնում օսանողներին, օրդինատորներին, իրանք կենտրոնի, ասենք, բացերը լրացնելու համար եւ իրանք կենտրոնի բազաների վրա են իրանք, այսինքն, հետագայից աշխատանքը ապահովելու սկզբունքով աշխատում։ Տարբեր կետը նաեւ այնտեղ իրենք նայում են լավագույններին են վերցնում, երևի նայում են գնատականներեմ, չի գիտեմ, մեզմոտ այդ փորձը կա թե չէ։ Մեզմոտ այդ փորձը որպես այդպեսին կոնկրետ ռադիոլոգիայի մասով չկա, իհարկե, անհատական մոտեցման վրա ընդունված է, բայց դա ծրագիր չի։ Մենք փորձում ենք այդ ծրագիրը փորձում ենք ներդնել կասոցիացիա, որով հետո տենց մի քանի հարց կլուծենք։ Նախ հামার առաջինը մենք կարողանանք լուծենք մասնակիցների աշխատանքի զբաղվածության խնդիրը 1 եւ ամենակարևոր երկրորդը էլի կընդ կրկնում են բարձր qualification մասնակիցներ գա ա ապարտեն։ Ու տարիների երկարացման արդյունքում ոչ ների հերիքա կոնե բազիսային գիտելիք ունենալով եւ համակակցային տոմոգրաֆիայի մասնակետ եւ մրտե տոմոգրաֆիայի մասնակետ եւ ռադիոիզոտոպային դիագնոստիկայի մասնակետ որոնք որ անհնար այսպես կես լիցենզիա տալիս առնարավություն ամենի չի բայց այս պարագայն բնականա ասենք 3 շաբաթում կամ 1 ամսում մրտե տոմոգրաֆիա չես կարող ուսանო այսպես դու կարիք ունես նորից սովորելու նորից վերապատրաստվելու այդ մասը արդեն դրված է կոպիտ ասած ուսանողների կամ ասենք հանդրության ու ուսերի գամբշական կենտրոնների ուսերին։ Այս բaragam այդ խնդիրը կարծում եմ պետք է բաց լրացնել, որովհետեւ եթե քանի որ հիմնական ու մասնավոր են, նրանք շահագրգռված կլինեն, որ մասնագիտի ընդունեն եւ բոլոր դեպքերում կընդունեն մասնագիտի, որը թերապետում է, չէ՞ այդպես։ Բնական է, յուրաքանչյուր կենտրոնն ուզում է վերջնական <strong>պրոդուկտ</strong> ստանալ, բայց վերջնական <strong>պրոդուկտ</strong> ստանալու համար պետք է ժամանակ եւ աշխատանք ոչ մեկ չի ծնվում մասնագետ, այլ մասնագետներ mm -hmm. դառնում են։ Բնականա մասնարկենտոն դա ժամանակը ճունի։ mm -hmm. Եվրոպայում դա դրված է համալսանական կլինիկաների եւ պետական կլինիկաների ուսերին։ mm -hmm. Մահացինպես դուք նշեցիք, մեզ մոտ մեծամասնը մասնավոր կլինիկաներ են եւ հագեցվածությունը սարկավունի մասնավոր կլինիկաներում շատ ավելի արդիական ավելի. են, շատ են քան պետական կլինիկաներ ու մեզ մոտ ամենամեծ խնդիրը կայանում ա նրանում որ դա ազգային տես ես իմ անձնական կարծիքներ ազգային աղետ է նույն բժշկության մեջ էլ շատ ավելի արտահայտված երբ որ մարզերից գալիս են ու անպայման ուզում <im> են Երևանում մնալ դահմնաս խալ ծրագիրնա, որը որ հենց որ ասեմ, իհարկե մարզային ծրագիր էր կա որ պարտադիր պետքա վերադառնաս մարս, բայց այդ ուղությամ պետքա աշխատել շատ լուրջ։ Որովհետեւ այս ուղությամ մենք ունենք կենտրոններ մարզերում, բավականին բարձր վարձատրությամ, ոչ միայն ռադիոլոգի වල ոլորտը, որոնք ունեն մասնագետ, խնդրում են։ hmm. Իսկ ունենք կենտրոններ Երևանում, որտեղ խայտարակեր հագեցած է, ասենք օրինակ մի մի մասնագիտությունից վեցը մասնագետա նույնքերոնում աշխատում։ Այսինքն զբաղվածությունը մաքսիմում 2 մասնագետի վրա է դրված։ N4 մասնագետը ուղակի սпасում է, եթե հինաց աստիղային ժամը բացվելու։ Բայց մարզերում ունենք լրիվ դատարկ թափուր աշտիկներ։ Չեմ կարող բացատրեմ ինչի է այտենց, երևի սովետական միությունը արտադրությամբ շարել է, այլ երկի չկա։ Ես կրկնում եմ, արտադրություն շատ ավելի բարձր է, քան ծ Երևանում ստեղ հարցատրության քննություն չի։ Ես տարբեր զեկույցներ ունենալով лекцияներ կարդանում եմ, ասում եմ, երեխաները նստած մոտ օrdնո երեխա չասեն, կոորդինատորներն են նստած 40 հոկուց։ Առաջին հարցը միջդա է, ասում եմ, ով է մարզից։ Բարձրացնեմ մոտավորապես 50% եւ առավել օrdինատորները։ Ասեմ, ով է ուզում գնալ մարզ աշխاتی essay պայմաններով, որ մենք էլ երաշխավորենք մեզ մոտ գա, առանցին լրի ծրագրով վերապատրաստի։ Բարձրացնում եմ 2 հոկի, ասում եմ, որտեղից են, ասում եմ Երևանից։ Երևանից Նորից մարս։ Հայտարքի։ Այդ շատ մեծ խնդրեմ, այհենց դրանով էլ պայմանավորված է որ մենք այս խնդիրներն ունենք։ Մեծքի ժամանակ է մնում, բայց այ մի երկու խոսք էլ հաս ասոցիացիայի մասին, որի նախագանիկ դուք։ Ասենք, այսինքն ասոցիացիան այդ կապերը, հնարավորությունը երևի տալիս, որ մենք, ասենք, տեղյակ լինենք աշխարհում այս նոր ժարգացումներին, նոր տեխնոլոգիաներին եւ հավանաբար չէ, ասոցիացիան այդ խնդիրը լուծում է, հուսով եմ։ Անհամես չհնչի, ռադիոն է Հայկական ասոցիացիան, համ առ Հայաստան ամենակայացած ասոցիացիանից, բժշկական ասոցիացիանից մեկը, բնական ենք հիմնված է հասարակական սկզբունքի իման վրա եւ ինքը մյութը անհամես չընջի բավականին բարձր մակարդակի վրա որը որ մեկտեք ծրագրերը կូវիդ ծրագիրը որը մենք կատարեցինք ասենք մեկս մյուսից ինֆորմացիա փոխանցելով որպիսի կարողանանք այս մեծ համավարակի դեմ առնել ու ռադիոլոգիա փոխանցումը, ապացենտների ճշգրիտ ու ճիշտ ասենք ախտորոշումը նաև հերրավար օգնելը, նաև մասնագետների դիսլոկացիան տարբեր տեղը։ Բարոյականնին կներեք, որ ընդհատում եմ, ինձ ասում են, այսպես մի ոպեից էլ քիչ ժամանակ եմ մնում, այսպես հետ արկիր է զրույցը ու պատական չի, որ չի երիկում էս կես ժամնել, շատ շնորհակալ եմ, որ եկաք, հիշեցնեմ։ Ես չեմ ցնեմ, որ իմ զրուցակիցը ռադիոլոգների հայկական ասոցիացիայի նախագահ բժշկական գիտությունների թեկնածու նաիրի բժշկական կենտրոնի ախտորոշման կլինիկայի ղեկավար կոստան գալումյանն էր, զրուցվարեց Ստեփան Զաքարյանը կհանդիպենք։